Ինչ տվեց ամենայն հայոց կաթողիկոսի միջ եկեղեցական ու հովապետական այցը Վրաստան։ Հարցի պատասխանը գրեթե միանշանակ է։ Վիրահայությունն ու հատկապես ջավախահայությունը խանդավառված էր։ Վեհապարի այցը առաջին հերթին և գլխավորապես բարոյական ազդակ էր։ Չկա աշխարհում այլ տարածք, որտեղ համախումբ իր հայրենի հողի վրա բնակվում է այդ քանակության հայություն, շուրջ 150 000 հայություն բնակվում է Ջավախքում, և բնականաբար այդ տարածաշրջանը նաև հոգևոր խնդիրներ ունի, բազմապիսի այլ խնդիրների հետ մեկտեղ, և այդ հոգևոր խնդիրները նաև լուծվում են կաթողիկոսական այցելություններով։ Գարեգին երկրորդի այցը և ոչ մի խնդիր չի լուծել, առաջընթաց է պարզապես այցը։ Շիրակ Թորոսյանի նման համոզմունքի պատճառն այն է, որ Ջավախքում Խրիմյան հայրիկից հետո հայոց կաթողիկոս չէր եղել, և մեկդարյա ընդմիջումից հետո Վեհապարի հանդիպումը հավատացյալների հետ պատմական էր, սպասված, ոգևորիչ, իսկ կաթողիկոսի հորդորներն ուղղված հայերին առավել քան անհրաժեշտ։ Ապրելու հայեցի, ինչպես նաև նշում, որ տեղի հայերը իրենց զավակների շուրթերին պահպանեն ոսկեղենիկ հայերենը և ապրեն որպես հայ առաքելական եկեղեցու հավատավորներ, ապրեն ազգային և հոգևոր կյանքով և ապրեն ու զարգանան որպես հայեր։ Կաթողիկոսի հորդորները անշուշտ նոր լիցք են տեղի հայության համար, բայց քաղաքականացված հարցերն այդպես էլ մնացին քննարկումների սեղանին։ Փորձագետ Վահե Սարգսյանի դիտարկմամբ դրանք անգամ հայտնվեցին փակուղում։ Ջավախահայության և նաև ընդհանուր վիրահայության հուզող ոչ մի խնդիր կարծես թե տեղից չշարժվեց։ Ավելին, ոչ միայն հույսեր չարթնացան, այլև դրանց ընդհանուր խճողման, դրանց ընդհանուր աղճատման ֆոնի վրա կարծես թե առավել խամրեց այն մեր սպասելիքները, որ դրան կարող է առաջիկայում լուծում ստանան։ Այսինքն կաթողիկոսի այն ուրեմն նոտան, որ փոխադարձ զիջումներ պետք է լինեն, և կաթողիկոսի այն նոտան, որ փոխադարձ ուրեմն վիճելի հարցեր կան, դա հարցի ձգձգման, հարցի արհեստական ուրեմն խեղաթյուրման իրողություն իրենից ներկայացնում։ Հայկական եկեղեցիների իրավական կարգավիճակ ու վերադարձի խնդիր։ Օրակարգային հարցերի արհեստական ձգձգումը, ըստ քաղաքագետ Սերգեյ Մինասյանի, տասնամյակներով հեռացնում են խնդրի լուծումը։ Կան որոշ խնդիրներ, այդ թվում նաև ոչ թե կրոնական դաշտում, այլ նույնիսկ կարելի ասել այն հոգեբանական ընկալումներ առաջարկեն Վրաստանի ներսում հայ եկեղեցու և հայ եկեղեցական և մշակութային արժեքների, որոնք որ տեղ ունեն Վրաստանում, ինչպես նաև այն խնդիրները, որոնք որ կան Վրաստանում հայ առաքելական եկեղեցու առաջնորդարանի հետ կապված, ես կարծում եմ այդ խնդիրներն են, որոնք որ դեռ վաղը ասել, որ կարան լուծվեն։ Ամենայն հայոց կաթողիկոսի 6-օրյա այցն ավարտվել է, բայց քննարկումները, բանավեճերը, հրապարակումները, գնահատականները դեռ արջևում են։ Շիրակ Թորոսյանի խոսքով խնդիրների վերաբերյալ ծավալվող քննարկումները փակուղում կհայտնվեն, քաղաքական պատշաճ կամ չդրսևորելու դեպքում։ Շատերը արձանագրում են, հարցի լուծումը պետք է գտնեն քաղաքական ղեկավարները, չփորձելով դա թողնել հոգևորականության ուսերին։ Առայժմ դրա նշանները չեն երևում։ Աննա Մկրտչյան, Հովհաննես Քյոսեյան, Երկիրն Այսօր։